որ լուսավոր Հայաստանը ունի 18 մանդատ, ձեր կարծիքով, եթե ԿՀ-ն այդ մարմինը չէ, որը պետք է այդ հարցը լուծի, ինչ ճանապարհներ կան, ինչ պետք է անել համամասնությունը վերականգնելու համար։ Ներողություն։ Ես հարցերին փորձելու եմ պատասխանել այն լիազորությունների տիրույթում, որոնք ԿՀ-ի հետ են կապված։ Ներկայացվել էր դիմում, որով պահանջվում էր ուրեմն տրամադրել լրացուցիչ մանդատ։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից մանդատների բաշխումը տեղի է ունենում մեկ անգամ ըստ ընտրական օրենսգրքի ընտրության արդյունքներն ամփոփելիս։ Ընտրության արդյունքները ամփոփվել են, հստակ բաշխվել է մանդատների թվաքանակը, դրանից հետո այլ անձի մանդատ տրամադրելու գործառույթ ԿՀ-ն կարողանում է իրականացնել և իրավասույ է իրականացնել բացառապես թափուր մանդատ առաջանալու պարագայում։ Սահմանված կարգով իրազեկվում է և մանդատը տրամադրում ցուցակի հերթական հաջորդ թեկնածուին։ Սա է ԿՀ գործառույթը։ Պարոն Մկրտչյան, անկախ պատգամավորի ինստիտուտ խորհրդարանում չկա, հա, դա են նաև իրենք լուսավոր Հայաստան խմբակցության անդամներն ասում։ Ինչու՞ կան տարբեր մեկնաբանումներ, տարբեր ձևակերպումներ եւ այլն։ Քանի որ ես այժմ հարցերին պատասխանում եմ որպես կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ, հետեւաբար ես բացառապես ԿՀ ուրեմն առնչվող հարցերի շրջանակներում եմ իզորու պատասխաններ տալու։ Խնդիրը հետևյալն է։ Ես բազմիցս անգամ հարց հնչեցրեցի նաև նիստի ժամանակ։ ԿՀ-ն ընդունել է հստակ որոշում, սահմանել է մանդատների բաշխում։ Այդ որոշումը որևէ մեկը չի վիճարկել, այդ որոշումը մինչ օրս ուժի մեջ է, դրանում որևէ փոփոխություն չկա։ Դա գիտեք, յուրաքանչյուր խնդիր, յուրաքանչյուր հարց, որը բարձրացվում է, նախ առաջին հերթին պետք է ստանա ձևակերպում որոշակի և դիմվի այն իրավասու մարմնին, ով դրա հասցեատերն է։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը լրացուցիչ մանդատ, այսպես ասենք, հա, տալու իրավասություն, որպես այդպիսին օրենսգրքով ամրագրված չէ։ Առավել ևս, որ նիստի ժամանակ ևս հնչեցին բազմաթիվ հարցեր, որոնց պարագայում իրոք կարող են առաջանալ ամենա, այսպես ասենք, անընկալելի իրավիճակներ, որովհետև տեսեք, դիմումով պահանջվում է տրամադրել մեկ լրացուցիչ մանդատ։ Արդյունքում շատ ողջամտորեն հարց է հնչեցվում, որ արդյոք դա չի բերի բաշխման խախտման։ Ես կարծում եմ, որ միանշանակ կբերի, որովհետև մենք բաշխել ենք 132 մանդատ և յուրաքանչյուր մանդատ տալու պարագայում ընդհանուր թիվը բնական է մանդատների մեծանում է։ Իսկ ունի արդյոք նման դիազորություն, միանշանակ ոչ։ Պարոն Մկրտչյան, պարոն Խաշակյան ներկայացրեց նաև իր ելույթում այնպես ուղղաններ, որոնք ընդգրկված չէին դիմումում, եթե դիմումում ընդգրկված լիներ նաև մանդատի ձիրկելու ինչ-որ այդ կարգը, դա կարող էր որոշակի կերպով փոխել ձեր որոշումը։ Գիտեք, ըստ էության չկար նման պահանջ դիմումում ներկայացված, բայց այդ հարցադրումը կարծում եմ առաջադրվեց։ Եվ հանձնաժողովը ևս նման հարցադրում բարձրացրեց, փորձելով նաև պարոն Խաշակյանի ճշտել իր տեսակետը, արդյոք հանձնաժողովը ունի լիազորություն պատգամավորի կամքին հակառակ զրկելու մանդատից։ Եվ կարծում եմ, այստեղ պատասխանը բոլորի համար շատ պարզ ու միանշան։ Պարոն Մկրտչյան, դուք ասացիք նաև, որ հա, ճիշտ է, նման լիազորություններ չունեք, բա այսինքն դա նշանակում է, որ նախկինում էլ նման պրակտիկա չի եղել որևէ, որ մանդատը թողնելու դեպքում այլ պատգամավորի հանձնվի։ Մանդատը տրամադրվում է, ԿՀ-ն տրամադրում է իր արձանագրությամբ մանդատը միայն թափուր մանդատ առաջանալու պարագայում։ Սա է որևէ այլ պրակտիկա, որպես այդպեսի ինչ դուք նշում եք, ես ուղղակի ոչ կարող եմ հիշել, ոչ վկայակոչ։ Պարոն Մկրտչյան, երբ դուք նշեցիք, երբ որ մանդատները երբ թափուր է մնում, երբ մանդատը մնում է թափուր, կենտրոնական ընտրական հանձնաժողովը իրազեկվում է եւ նոր միայն արձանագրությամբ տրամադրում է ցուցակի հերթական հաջորդ հետ։ Դուք նշեցիք, որ ժամանակին, երբ մանդատները բաժանվել են, որևէ կողմից առարկություն չի եղել, սակայն այդ ժամանակ մանդատը բաժանվել եւ տրվել է լուսավոր Հայաստան կուսակցության, իսկ հիմա փաստը, որ լուսավոր Հայաստան կուսակցությունը չունի 18 մանդատ։ Ներություն, իր որոշմամբ իրավական, որը որ ԿՀ-ն կայացնում է, նա կայացնում է եւ սահմանում, որ խմբակցության ինչքան մանդատ է տվել։ Այդ որոշումը կայացվել է, նույնությամբ գործում է նաեւ այսօր։ Եվ տեսեք, հիմա նույն տրամաբանության մեջ մենք փորձում ենք հարցերով հենց ընկալել իրավական մոտեցումները, որոնք որ կան, եւ նույն հենց տրամաբանության մեջ էր, որ հարց բարձրացվեց։ Լավ, ենթադրենք, օրինակ ունենք որևէ խմբակցություն, որից երեք պատգամավոր օրինակ հայտարարում է խմբակցությունից դուրս գալու մասին, հետո մի քանի օր հետո նորից օրինակ հայտարարում է խմբակցություն վերադառնալու մասին։
Հիմա ինչա տեղի ունենալու։ Մեծացվելու է ընդհանուր մանդատների թիվ, հետո հետավերծվելու այդ մանդատների թիվը եւ այսպես բազմաթիվ են այդ հարցադրումները։ Դրա համար մենք որոշումը, որ այսօր կայացվեց, բացառապես այն իրավասությունների տիրույթում քննության առարկա դարձվեց, ինչ ունի կենտրոնական թափանցումը։ Դրա բացառելու համար գուցե նախադեպային որոշում կայաց ներկայան, որպեսզի այլ պատգամավորներ նման քայլիչ դիմեն, որտեղ ԲՀԿ-ն էլ ունի նման դեպքա, Տիգրան Միխանյանը ժողովը պետական մարմինը եւ պետք է կայացնի ոչ թե նախադեպային որոշումներ, այլ կայացնում է որոշումներ, որոնք պետք է համապատասխանեն Հայաստանի Հանրապետության օրենսդրության պահանջներին։ Շնորհակալություն։ Առողջ եղեք։ Շնորհակալություն։